երկու ագաններ բայթեցան զախնեի մայրուին վրա։ Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը քննարկեց սուրյահայերուն օժանդակություն դրամատրելու գարելիությունները։ Բրյուսելի մեջ Եվրոպական միության ներկայացուցիչները կբայքարին երիտասարդության անկորձության թեմ։ Բարևձեզ հարգելի ագենտիրներ, OTV Հայերեն լրատվությամբ բաժանմունք են ողջունենք ձեզ։ Ապահովական խախտումները կշարունակվին Լիբանանյան տարբեր շրջաններու մեջ, երկիրը թեման թիման տնելով ապահովական վտանգավոր զարգացումներու թիմաց։ Արդարև այսօր Արավոտյան դեպի Զահլե առաջնորդող մայրուղին վրա երկու ագաններ բայթեցան։ Ագանները տեղադրված էին մայրուղին երկու կողմերը անչադով բատնեշի մեջ։ Բայթումին պատճառով արձանագրվեցան նույթական վնասներ, սակայն բարեփախտաբար զոհեր չգան։ Բայթում են անմիջապես ետք, դեպքին վայր ժամանեցին ներքին ապահովության ուժեր և հետաքննություն բացին արգածին ձանքերը բացահայտելու համար։ Զինվորական մասնակետ մհաստատեց, որ ագանները բայթած են հերագա սարքով։ Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի արդակին հարաբերություններու ենթահանձնախումբին գոմե քննարկվեցավ սուրյահայերու, քրիստոնյաներու և ընդհանրապես կրոնական փոքրամասնություններու ներկա վիճակին առնչվող հարցեր։ Ենթահանձնախումբին դեմոկրատ և հանրապետական անդամները նախագահ Քրիս Սմիթի գլխավորությամբ իրենց անհանգստությունը հայտնեցին հագամարդության պայմաններու մեջ քրիստոնյաներուն թիմակրաված դժվար զգացության մասին և գոչ ուղեցին Օբամայի վարչագահին օգնություն դրամատրելու անուն։ Ամերիկայի այդադի գրասենյակի կործաթիր դնորեն Արամ Համպարյան շնորհակալություն հայտնեց Քրիս Սմիթին նախագահ Օբամայի վարչագահքին պաշտոնական թիմում հղելու համար, որում մեջ գոչկուվի կառավարության ամերիկյան օժանդակության ծրագիրով անհրաժեշտ օգնությունը դրամատրել նաև սուրյահայերուն։ Լեհաստան գդարած իր պաշտոնական այցելության ընթացքին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան հանդիպում ունեցավ հայ համայնքի ներկայացուցիչներ ունեթ։ Նախագահը շեշտեց, որ հայ-լեհական միջպետական հարաբերությունները հատկապես վերջին տարիներուն բարձր մակարդակի վրա գտնվին, որու մեջ կարևոր թեր ունին նաև Լեհաստանի հայերը։ Սարգսյան նաև նշեց, որ Հայաստանը առանց սփյուռքի և սփյուռքը առանց Հայաստանի կարելի չէ պատկերացնել։ Հայրենիք սփյուռք հարաբերությունների զարգացման գործընթացի մեջ Սարգսյան կարևորեց սփյուռքի նախարարության թերը, որ գնահատելն է գրթական, մշակութային և այլ ծրագիրներ, որոնք կապահովեն սփյուռքի դարբեր սերունդներու ներկայացուցիչներու մասնակցությունը Հայաստանի զարգացման գործի մեջ։ Հունիս 26-ին 27 աշխատանքային այցելությամբ Ստրասբուրգ կգտնվեր ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պատվիրագությունը, որ հանդիպում ունեցավ Եվրոպական խորհրդարանի խորհրդարանական վիայաժողովի նախագահ Ժան-Կլոդ Մինյոյի հետ, որ կարևորեց Եվրոպայի խորհրդի նախարարներու կոմիտեի մեջ Հայաստանի նախագահությունը։ Աբրահամյան նշեց, որ Հայաստանի կողմի առաջին անգամը լալով ստանցնած նախագահությունը նշանակալից իրադարձություն է։ Կողմերը անդրադարձան նաև Ղարաբաղյան հարցին, վերահաստատելով անոր խաղաղ կարգավորման կարևորությունը Յահ Մինսկի խումբի ձևաչափի մեջ։ Հայկական պատվիրագությունը հանդիպում ունեցավ նաև մարդու իրավունքներու Եվրոպական թադարանի նախագահ Դին Շպիլմանի հետ։ Աբրահամյան խոսելով Եվրոպական թադարանի մոտ գտնվող Սաֆարովի հարցին, նշեց, որ անիգա ամբողջ միջազգային հարության խնդիրն է, իսկ Շպիլմենի խոսքով թադարանը նման ըսկայուն թադերու մեջ փորձառություն ունի և անոր քննադատանը անպայման իրավական պիտի ելա։ Հայաստանի վարչապետ Դիկրան Սարգսյան թշկողություն հայտնեց, որ մեծ թիվով քաղաքացիներ տարբեր բանջարներով ամեն օր կառավարության շենքի դիմաց կգանգնին, բանջելով իրենց խնդիրներ ու լուծումը։ Վարչապետը կառավարության երեկվա նիստին ընթացքին լուսաբանություններ տվավ քանի մը ամգահարույց հարցերու առնչությամբ։ Հայաստանի կառավարության երեկվան նիստին վարչապետ Տիգրան Սարգսյան առանձնացուց 4 խնդիրներ, որոնք ըստ իրեն պետք է մարագրգիտ կերպով քննարկվին և բարձրապանվին։ Առաջին հարցը հազարամյակի մարդահրավերներ ծրագիրն է, որուն 14 միլիոն դոլարը դրամատրված է դասախոսություններու և մամլոմեջ հրապարակված տեղեկություններու համաձայն, այդ գումարը ոչնչացած է։ Տիգրան Սարգսյան հայտարարեց, որ այս գծով հստակ տեղեկություններ պետք է փոխանցվի լրատվամիջոցներում, որպեսզի այս աղմուկին վերջ դրվի, դրված լալով, որ այդ ծրագիրը
կորձատրված և վերահսկված է ամերիկացի մասնակետներու գոմը և ոչ մեկ յուրացում գադարված է։ Հաջորդ հարցը Նաիրիթ Քորձարանի հարցն է, որ նույնպես լրատվամիջոցներում մշտական թիրախն է։ Վարչապետը նշեց, որ կառավարությունը 2001-ին և 2006-ին համաձայնագիրը ստորագրած է Ռայնովիլ ընկերության հետ, և այս գծով կորձարնության ամբողջական փաթեթը նույնպես պիտի ծրվի լրատվամիջոցներու դրամատրության տակ, որպեսի քաղաքական ոչ մեկ կողմ փորձի շահագործել այս թեմաները։ Վարչապետը անդրադարձավ նաև Իրանվան շուրջ շրջանունող դարացայնություններուն և նշեց, որ լրատվամիջոցները հեքիաթները սկսած են հորինել, և այդ առնչությամբ իրավաբահ մարմինները արդեն իսկ գործի անցած են, և ոչ մեկ հարց անպատասխան պիտի մնա։ Վարչապետը նաև կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Վաչեք Ափրելյանին հանձնարարեց գազմել ժամանակացույցը, որպեսի բոլոր նախարարները հանդիպին լրատվամիջոցներու ներկայացուցիչներուն հետ և պատասխանեն այն բոլոր հարցումներուն, որոնք կհետաքրքրեն հասարակության։ Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեաժողովի մեջ Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի պատվիրակություններու միջև հունիս 26-ին դե ունեցավ հանդիպումը, որուն ընթացքին քննարկվեցան փոխադարձ վստահության մթնոլորտի ձևավորման ուղղված քայլեր։ Խորհրդարանական վեաժողովի մեջ Հայաստանի պատվիրակության ղեկավարը ասկայն ժողովի պատգամավոր Դավիթ Հարությունյան հայտնեց, թե այս առաջին հանդիպումն էր, ավելցնելով, որ հանդիպում կայացնելը երկու կողմերու միջև ինքնին հաջողություն կհամարվի։ Եվրոպական միության ղեկավարները այսօր վեաժովի երկրորդ օրվան ընթացքին կքննարկեն Եվրոպայի տարածքին երիտասարդներու անգործության հարցը։ Եվրոպայի ղեկավարները այսօր Բրյուսելի մեջ շարունակելով Եվրոպական միության վեհաժողովը կքննարկեն Եվրոպայի տարածքին երիտասարդներու անգործության հարցը։ Նշենք, որ վեհաժողովը իր երեկվան առաջին օրվան նիստի ընթացքին համաձայն գտնվեցավ, որ նոր քայլերու պետք է ձեռնարկել, որպեսզի Եվրոպայի տարածքին երիտասարդներու անգործության թեմ բայկար մղվի և քաչալերվի փոքր վարգերու փոխադրությունը, որպեսզի երիտասարդները կարենան ձեռնարկել փոքր կորձառություններ։ Եվրոպացի 27 ղեկավարներ որոշեցին 6 միլիարդ եվրո հատկացնել հարաճիգա երկու տարիներու ընթացքին կորձի նոր առիթները ստեղծելու և երիտասարդներ մասնակիտական մարզումներու ենթարկելու։ Եվրոպայի ղեկավարները մասնավորապես շեշտեցին Եվրոպայի հարավային երկիրներու մեջ փոքր և միջին կորձառություններու համար տրամադնային վարգեր հայթայթելու անհրաժեշտությունը, դրված լալով, որ այդ երկիրները կդիմակրավեն տրամադնային լուրջ տակնապներ Եվրոյի կոդյեն ներս մնալու համար։ Նշենք, որ քանի օր առաջ Եվրոպական միության ելևմուտքի նախարարները համաձայնած էին, որ անոնք պիտի բաժնեկցին տրամադնային վնասները հարուստ և զորավոր ներդրողներու միջև, իսկ ինչ կվերապերի երիտասարդներու անգործության, Եվրոպական խորհրդի նախագահ Հերմ Վան Ռոմպուի հայտարարեց, որ անգործության մագարտակի նվազեցումը մեկ օրվա մեջ տեղի չի գրնար ունենալ, դրված լալով, որ այդ համեմատությունը Եվրոպայի տարածքին 18-24 տարեկան երիտասարդներուն համար կհասնի 60-100-ի։ Ձանցուներ ու Թատարենի հետ Քերի Նաթանյահու հանդիպում Իսրայելի մեջ։ Գիշերագենք մեր լրատվությունը։ Հայաստանի և Հավաքականաբավության պայմանագրի գազմագերբության միջև ստորագրված նոր համաձայնագիրներու շնորհիվ Հայաստանի բանակը գոժնվի նորակույն սպառազինությամբ, ինչ որ գարելիություն գնցեր է հայկական բանակին թեմ տնելու Ադրբեջանի քնած արդի սպառազինության սպառնացած վտանգին։ Հայաստանի ազգային ապահովության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյան և Հավաքական ապահովության պայմանագրի գազմագերբության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդուժա Երևանի մեջ ստորագրեցի միացյալ արձնագրությունը, որու նպատակն է միացյալ օթուժ հաստատել Հայաստանի մեջ։ Հարաճիգային ռազմական օտանավորտության նոր արհեստագիտական սարքեր պիտի դրամատրվի և արդեն իսկ գործող օթուժը պիտի վերազինվի նոր սպառազինությամբ։ Հավաքական ապահովության պայմանագրի գազմագերբության երկիրներու մեջ պիտի ստեղծվի նաև համացանցային և համագարկչային սայբեր ապահովության կետրոններ։ Այս համաձայնագրի ստորակութենեն ետք դրված մամլո միացյալ ասուլիսի ընթացքին Բաղդասարյան և Բորդուժա բարձր կնահատեցին կորձակցության մագարտակը Հավաքական ապահովության պայմանագրի գազմագերբության ձիրեն ներս և հատկապես ընդգծեցին Հարավ Կովկասյան շրջանի մեջ գազմագերբության միակ անդամ Հայաստանի հետ կորձակցությունը։ Երկու պաշտոնադարները հայտարարեցին, որ նախադեսված այս ծրագիրներու իրակորձման որպես արդյունք Հայաստանի անվտանգության մագարտակը առավելի կբարձրանա։ Մամլո ասուլիսի
ընթացքին անգամ եւս նշվեցավ Ադրբեջանի 1 միլիարդ դոլարի ռուսական զենք վաճառելու թեման։ Արթուր Բաղդասարյանը նշեց, որ այս հարցը մտահոգիչ է, սակայն այսօր Հայաստանը պատրաստ է համապատասխան հագահարված հասցնելու ադրբեջանական որևէ ոդնցկության, որովհետև Հայաստանի բանակային ուժերը գործդվին նորակույն սպառազինությամբ, որոնք որակական հատկանիշներով կկերազանցեն ադրբեջանական սպառազինության։ Թուրքիո մայրաքաղաք Անկարայի մեջ ցույցերը շարունակվեցան, երբ թրքական դատարանը Գալանակիր հրապարակեց հագագարավարական ցույցերում մասնակցած 19 անձերուտեմ, որոնց դատավարությունը դագավին արգախված կմնա։ Նշենք, թե թրքական ոստիկանությունը երեքշաբթի օր ցերպագալաձեր ցույցերում մասնակցած 23 անձեր, որոնք դատարանին առջև ներգայացան 3, անոնք Թուրքիո իշխանություններուն գոմե անպաստանված են ահապեկչական խմբավորումներում մաս կազմելու հանցանքով։ Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարար Ջոն Քերրի գշարունակե միջին արևելյան իր շրջակայությունը և Պալեստին իսրայելյան խաղաղության բանակցություններու վերը սկսելու նպատակով ան այսօր Ամանեն անցավ Երուսաղեմ, ուր դեսակցեցավ իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահու հետ։ Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարար Ջոն Քերրի միջին արևելյան իր շրջակայության ձիրեն ներս այսօր Երուսաղեմի մեջ հանդիպում ունեցավ իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուին հետ, Պաղեստինի և իսրայելյան խաղաղության բանակցությունները վերը սկսելու նպատակով։ Նախքան Նետանյահուի հետ տեսակցությունը Քերրի հորդանանի մեջ հանդիպում ունեցավ Աբդալա թագավորին հետ և անորեդ արձարձեց, թե իսրայելյան պաղեստինյան բանակցության հարցը և թե սուրիական դակնապն ու անոր հետևանքով հորդանան ապաստանած 500,000 քաղաքականներու հարցը։ Գնահատեսվի, որ Քերրի վերաթարնա Ամման Պաղեստինյան իշխանության ղեկավար Մահմուդ Աբասի հետ տեսակցելու համար։ Նշենք, որ այս մեկը Քերրի 5-րդ այցելությունն է միջին արևելքի շրջան։ Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարար իր այս այցելությամբ կփորձե մերցեցնել երկու կողմերու թիրքորոշումները, որպեսզի անոնք կարենան վերը սկսիլ 2019-ին ընդհատված բանակցությունները։ Պաղեստինցները հստակ թարցուցած են, որ արոնք կհրաժարին երկխոսության սեղանի շուրջ նստիլ առանց իսրայելի կողմեն բնագեցման վայրերու գարուցման կորձընթացը գասեցնելու և 1949-1967 թվականներու սահմանները ճանչնալու։ Իսկ իր գարքին Իսրայել պատրաստ է խաղաղության բանակցությունները վերը սկսելու, սակայն առանց նախապայմաններու, վարչապետ Նետանյահուի համաձայն անպատրաստ է զորակցելու ապա ռազմագնացված պաղեստինյան պետությամբ։ Ան նաև Միացյալ Նահանգներուն հստակ թարցուց, որ անկարճած պիտի մնա իր ապահովական պահանջներուն, նույնիսկ եթե անոնք առաջնորդ են բանակցություններու ցախողության։ Նշենք, որ Քերրիի շրջան այցելությունը զուգահեռ իսրայելյան կառավարության այն որոշումին, որուն համաձայն 69 նոր բնագեցման վայրեր պիտի կառուցվին Երուսաղեմի արևելյան շրջանի մեջ։ Քերրի նաև բացահայտեց գողմերը իմիբերելու իր ռազմավարությունը, սակայն ասաց, որ իր նպատակն է այդ հարցով հարաճխաղաց կարծնակրել նախքան սեպտեմբերին ՄԱԳ-ի ընդհանուր ժողովի կայացումը։ Եգիպտոսի մեջ իսլամ եղբայրներ գուսակցության անդամը սպանվեցավ, երբ հարձակումը կորզադրվեցավ Զակազի քաղաքի մեջ գտնվող անոնց կենտրոնադեղին վրա։ Նշենք, թե բախումները դագավին գշարունակվին նախագահ Մուրսի համագիրներուն և ընդդիմադիրներու միջև, իսկ իսլամ եղբայրներ գուսակցությունը սկսավ պատ ցույցերու, որոնց կիրագի օր պիտի աջորդեն ընդդիմադիրներուն փողոքի ցույցերը, որոնք պիտի բանչեն նախագահ Մուրսիի հրաժարականը։ Մյուս կողմը Եգիպտոսի ոստիկանությունը երկրի մեծագույն քաղաքներու մեջ թիմեցավ բավական խիստ միջոցառումներու արի պատրաստություն ցույցերու արշավներուն։ Ռուսիո արդակին գործոց նախարարը գամպաստանե բոլոր այն գոմերը, որոնք սուրիո դակնաբին գուդան համայնքային քունավորում, իսկ Արաբական լիգան անհրաժեշտ կհամարե Ժնև երկու վիաժովին քումարումը սուրիո հարցին քաղաքական լուծումը գտնելու հերանգարով։ Ռուսիո արդակին գործոց նախարար Սերգեյ Լավրով անգամ եւս անպաստանեց բոլոր այն գողմերը, որոնք սուրիո դակնաբին գուդան համայնքային քունավորում, մերժելով ընդունիլ սուրիո համայնքներու միջև համագեցությունը։ Լավրով գոչ ուղեց սուրիական վարչագարքին և ընդդիմության իրենց ուժերը համախմբելու, որպեսի բայկարին երկրի մեջ տարածված ահապեկչության երևույթին դեմ։ Լավրով այս հայտարարությունները կատարեց մարոկցի իր պաշտոնագիցին Սադդին Օսմենի հետ տրված մամլո միացյալ ասուլիսի մը ընթացքին, ավելցնելով, որ Լիբիա աբորինի զենք կուղարգե թեպի Սուրիա։ Իր գարքին Օսմանի շեշտեց, որ անհրաժեշտ է բահբանել Սուրիո միասնականությունը, միաժամանակ ավելցնելով, որ Մարոկ պատրաստ է ամեն միջոցի թիմելու
որպեսի գասեցնե Սուրյո մեջ վայրակության ալիքը։ Միս կողմ է Արապական լիգան իր հորեդեսությունը հայտնել Ժնև երկու վեհաժողովին կձով, նշելով, որ անոր գումարումը գխոչընդոտվի միջազգային և շրջանային կետնի վրա հարաճացած պարտություններում պատճառով։ Արապական լիգայի ընդհանուր քարտուղարի Փամփերը նաև նշեց, որ Սուրյո Դակնաբին կձով լիգան հաստատ կմնա իր թիր կորոշումին վրա, հաստատելով, որ հարցի միակ լուծումը կարելի է գտնել քաղաքական կետնի վրա և Ժնև երկու վեհաժողովի ընդմեջ են։ Կետնի վրա սուրյական դարբեր քաղաքներում մեջ կշարունակվին փախումները։ Սանալերադու գործակալությունը հաղորդեց, որ սուրյական բանակը Հոմսի երկու քյուղերու մեջ հաջողած է ապահովությունն ու գայնությունը վերահաստատել, ինչպես նաև սպաննած է ժապատուն Նուսրայի ահապեկչական խմբավորման անդամ տասնյակ մզինյալներ դարհայի արվարձաններուն և լատակիո մեջ։ Եվ մեր լրատվությունը գավարդենք մշակութային լուրովը։ Երաժշտության միջազգային օրվան առիթով Բեյրութի Սեն Լուի Կապուչինյան հայրերու եկեղեցվոյ մեջ դե ունեցավ աշակերտական նվագական տեսմը, որուն ընթացքին լիբանանյան երաժշտական դպրոցեն դարբեր դարիքի պատգանող ավելի քան 25 հայ թե օդար աշակերտներ ելույթ ունեցան լիբանանյան դաղանդներ խորագրված երեկոյի ընթացքին։ Տասադուներ Ֆերնանդո Աֆարայի, Ռիտա Քեհյայանի, Մարսել Շալհուբի, Ռուզաննա Փանջարյանի, Էլի Յամինի և Քրիս Ստինա Պապազյանի աշակերտները մատուցեցին հայ թեոդար երաժշտներու կորձեր, թաշնագի, չուտագի, թավչուտագի, գիտարի և հարվածային կորձիկներու մենանվակներով և զանգ և զուկանվակներով։ Նվական տեսին ավարդին փոքրիկ երաժշտները արժանացան ներկաներու բարձր քննադանքին։ Հարկերի ագնթիրներ, մեր այսօրվան լրատվությունը հասավ իր ավարտին։ Բոլորանոնք, որոնք ուզեն անգամ ևս ստիդել մեր այսօրվան լրատվությունը, գրնան այցելել otv.com.lbs.co մեր գայքեչը, գամ Twitter-ի և Facebook-ի մեր էջերը։ Ցտեսություն։